Բալիում մեկնարկել է G20-ի երկօրյա գագաթնաժողովը, Բացման խոսքով է Հանդես եկել Ինդոնեզիայի նախագահ Ջոկովի Դոտոնը։ Մենք պատասխանատվություն ենք կրում ոչ միայն մեր ժողովուրդների, այլև ամբողջ աշխարի համար։ Հարկավոր է դադարեցնել պատերազմը։ Եթե այն չավարտվի, առաջ շարժվելը դժվար կլինի բոլորի համար։ Աշխարհը չպետք է ընկղմվի նոր սարը պատերազմի մեջ։ Մենք պետք է ցույց տանք, որ այն մասնատվի։ Գագատնաժոգովին տեսակապի միջոցով մասնակցել է նաև Ուկրաինայի նախագահ Ոլոդիմիր Զելենսկին նա դիմել է G20-ի առաջնորդներին։ Եկել է ժամանակը դադարեցնելու Ուկրաինայի դեմ պատերազմը։ Մենք ցույց ենք տա Մոսկվային ժամանակ շահել եւ ավելացնել իր ուժերը։ Ռուսաստանը պետք է դուրս բերի իր զորքերը Ուկրաինայի տարածքից փոխատուցի մեր պետությանը պատճառված վնասը եւ հաստատի Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Մենք ունենք մեր պահանջները։ Կիևը Մինսկ-3-ի չստորագրի։ Ուկրաինայի նախագահը հավելել է, որ ռուսաստանի հետ գերիների փոխանակման միագ բանաձևը բոլորը բոլորի դիմաց բանաձևն է։ Զելենսկին նաև կարծիք է հայտնել, որ Հացաատիկի ղորձարկը կարող է անժամկետ դառնալ եւ շարունակել, այդ թվում պատերազմի ավարտից հետո։ Վլադիմիր Պուտինը բալի չի մեկնել։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի ըստ հայտարարության Ռուսաստանի նախագահը նման որոշում է կայացրել, քանի որ հանգամանքները ստիպում են մնալ երկրում։ Այս տարի Գագտնաժոգովում Ռուսաստանը ներկայացնում է արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Գագտնաժոգի շրջանակում այսօր տեղի է ունեցել նաև Չինաստանի նախագահ Սի Ցինպինի և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հանդիպումը, ռեկաբարները կոչ են արել Ուկրաինայում հրադադար հաստատել և վերսկսել խ Ցիտինփին ներհերթին ընդգծել է, որ ռուս-ուկրաինական հակամարտության հարցում Չինաստանի դիրքորոշումը չի փոխվի։ Նա հավելել է, Պեկինը մտադիր է կարգավորել ստեղծված իրավիճակը ցեփական մեթոդներով։ Նախագահներն անդրադարձել են էներգետիկ և բարենային անվտանգության խնդիրներին, ընդգծել համատեղ միջոցներ կձեռնարկեն պայքարելու կլիմայի փոփոխության դեմ եւ պաշտպանելու կենսաբազմազանությունը։ Պեկինը եւ Փարիզը պետք է միասին նա ընդդի ապագա։ Մեր երկրները պետք է հաշվի առնեն ազգային փոխադարձ շահերը Չինական կողմն ամփոփել է ՆԱՖՍ-ի Տինփինի եւ Ջո Բայդենի երեք տեղի ունեցած հանդիպումը։ Արտգործնախարար Վանիին նշել է, որ Պեկինը ողջունում է նախագահների հանդիպման արդյունքում Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենի Չինաստանից վերաբերյալ ձերբերված համաձայնությունը։ Նրա խոսքով Պեկինը եւ Վաշինգտոնը կշարունակեն աշխատել ֆինանսական եւ առեվտրատանտեսական հարցերի շուրջ։ Չինական կողմի համոզվում փարգավոր է Ջանկեր գործադրել նաեւ լուծելու էներգետիկ ճգնաժամը, որն այ չի խախտի մեկ Չինաստանի սկզբունքը եւ Թայվանի ստատուս-կվոնքը պահպանվի Ուկրաինայun պատերազմը դիվանագիտական ճանապարհով դադարեցնելու կոչ արել նաև Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին։ Նրա խոսքով երկրորդ համաշխարային պատերազմից հետո խաղաղություն հաստատելու համար լուրջ ջանքեր են գործադրվել, եւ այժմ նմանակ անկալիք կա նաև մեծ 20 յակի երկրներից։ Չնայած համախմբվածության եւ խաղաղության կոչերին Գագատնա Ժողովից առաջ նախատեսված ավանդական լուսանեկարման արարողությունը չեղարկվել է։ Լրատվամիջոցների տվյալով 20 յակի հանդիպման կազմակերպիչները չեն ողջունել նման вороշման պատճառները։ Ավելի վաղ The Guardian- 20-ի երկրների ղեկավարները մտադիր են հրաժարվել համատեղ լուսանեկարից ռուսական պատվիրակության ներկայության պատճառով։ Դիանա Գասպարյան՝ լուրեր։